Բարև ձեզ, հրապարակում հեռուստաց ռագինը, եթերում մանրամասները նախ անոնսում։ Հասարակական վերահսկողություն, կոռուպցիայի նվազում, երկխոսության հարթակ, ինչ է շահելու Հայաստանը բնական պաշարների շահագործման ոլորտում վերահսկողության նոր նախաձեռնությանը միանալով։ Մենք հաճախ ենթադրում ենք, որ կառավարությունը և քաղաքացիական հասարակությունը հակամարտում են միմյանց հետ, չեն հակամարտում, պետք է երկխոսեն։ 45% արտահանման աճ հանքարդյունաբերության ոլորտով, ինչի հաշվին և ինչպես, երբ միջազգային շուկաներում գները անկման դինամիկա ունեն։ Աճը հիմնականում թեղուտի գործարկմամբ էր։ Նախ դիտենք տեսանյութը, որը ոլորտում մեր ունեցած պոտենցիալի և այսօրվա իրավիճակի մասին համառոտ պատմությունը։ 45% արտահանման աճ հանքարդյունաբերության մեջ, եթե 2014-ի 9 ամիսներին արտահանվել է 85.5 միլիարդ դրամի արտադրանք, 2015-ի հունվար-սեպտեմբեր կտրվածքով արտահանումը կազմել է 124 միլիարդ դրամ։ Այս տարի դարձյալ 9 ամսվա հաշվարկով Հայաստանի հանքարդյունաբերական ողջ արտադրանքը կազմել է 164 միլիարդ դրամ, որից 160 միլիարդը միայն մետաղական արտադրանքի մասով։ 2014-ին նույն ժամանակահատվածում իրականացվել է 132 միլիարդ 200 միլիոն դրամի մետաղական հանքաքարի արդյունահանում։ Աճը հիմնականում թեղուտի գործարկմամբ էր։ 2015 թվականից շահագործման հանձնվեց և գործարկվեց թեղուտ ձեռնարկությունը, որը զբաղվում է պղնձի հանքաքարի արդյունահանմամբ և պղնձի խտանյութի արտադրում։ Հանքարդյունաբերություն, մետալուրգիա, ոլորտներ, որոնք ոչ միայն մեր երկրի տնտեսության առաջատարներն են, այլև ապահովում են մեր երկրից արտահանման հիմնական ծավալները. երկաթ, պղինձ, մոլիբդեն, կապար, ցինկ, ոսկի, արծաթ, ալյումին, իսկ հա ոչ մետաղական հանքային պաշարների հարստությամբ ու բազմազանությամբ Հայաստանը աշխարհում առաջատար տեղ է գրավում։ Աշխարհագրական ծածկույթով մեր փոքրիկ երկրի տարածքում հանդիպում են աշխարհում հայտնի համարյա բոլոր տեսակի հանքանյութային ապարները։ Թեթևներից տուֆ, պերլիտ, պեմզա, ցեոլիտ, հսկայական են գնահատվում բազալտի, գրանիտի, մարմարի պաշարները։ Հաշվառված է հաստատված պաշարներով պինտօգտակար հանածոների մոտ 850 հանքավայր, այդ թվում 27-ը մետաղական։ Հայաստանի ընդերկօգտագործման ոլորտում ներկայումս ներգրավված է շուրջ 422 ընդերկօգտագործող կազմակերպություն։ 25 արդյունահանում են մետաղական, 375-ը ոչ մետաղական օգտակար հանածոներ, 22-ն էլ ստորգետյա հանքային ջրեր։ Գործող հանքարդյունաբերական կազմակերպությունների մոտավոր պաշարները տարիների հաշվարկով այսպիսինն են. Պղնձամոլիբդենային հանքաքարով 100-ից 120 տարի, ոսկու հանքաքարով մոտ 25-ից 30 տարի, կապարցինկային հանքաքարով 20-ից 25 տարի։ Այս տարի միջազգային շուկայում գունավոր մետաղների գները վերջին 4-5 տարիների ընթացքում գրանցեցին ամենացածր ցուցանիշները։ Նվազման միտումը շարունակվում է։ Ասենք, եթե ընդամենը 4 օր առաջ Լոնդոնի բորսայում պղնձի գինը $4,690 էր սահմանված, հաջորդ օրն արդեն 1 տոննայի հաշվարկով $175 գնանկում կար։ Նվազման միտում կա մոլիբդենի, ցինկի, ոսկու գների պարագայում այս ոլորտի ընկերությունների ֆինանսական ցուցանիշների վրա ամենաուղղակի բացասական հետևանքներով։ Իրավիճակը շատ ավելի ցայտուն երևում է թվերի համեմատությամբ։ Եթե 2014-ին 1 տոննա մոլիբդենի առավելագույն գինը եղել է $33,000, այս տարի նվազագույն գինը կազմել է $9,000։ Պղնձի խտանյութի առումով կարող եմ ասել, եթե միջին գինը եղել է 2014-ին, միջին գինը եղել է $6,900, արդեն այս տարի կազմել է 5,600 միջինը, այդ 10 ամսվա ժամանակահատվածի համար։ Նույն մոլիբդենի համար, եթե եղել է $26,750, այս տարվա միջինը այդ 10 ամսվա կազմել է $15,375, բայց պետք է նշեմ, օրինակ կոնկրետ այս պահին $10,800 է մոլիբդենի, 1 տոննա մոլիբդենի արժեքը։ Միջազգային շուկայում գունավոր մետաղների գների նման տատանումները հիմնականում անկման տեսքով անբարենպաստ միջավայր են ստեղծում ոլորտի գործունեության համար և շատ ուղղակի ազդում են ընկերությունների ֆինանսական ցուցանիշների վրա։ Մետաղների գների անկում բնականաբար բացասաբար է անդրադառնում և ընկերությունները կարող են նաև վնասով էլ աշխատում, կան հիմնականում ընկերություններ, որոնք որ վնասներ են նաև արձանագրում ոչ միայն աճի տեմպի անկման առումով, այլ նաև իրենց ծախսերը ավելի մեծ են լինում, սակայն դեռևս աշխատում են, գործունեությունը իրենց շարունակում է։ Մետաղական հանքաքարի արդյունահանման ոլորտը ամբողջ արդյունաբերության կառուցվածքում կազմում է 20.7%, հիմնային մետաղների արտադրության հետ միասին ապահովում են 12,600 աշխատատեղ, սա կազմում է արդյունաբերությունում զբաղվածների 15.3%-ը։
Տնտեսության մեջ առանցքային այս ոլորտի առջև ծառացած խնդիրները պայմանավորված միջազգային շուկայում նրանց արտադրանքի գների նվազմամբ կառավարության ուշադրության կենտրոնում են։ Օրերս վարչապետը հյուրընկալեց մետաղական հանքեր շահագործող ընկերությունների ներկայացուցիչներին, քննարկվեց, թե ինչ օպերատիվ քայլերով է հնարավոր ընկերությունների վնասները նվազեցնել։ Կառավարության ղեկավարը հանձնարարեց ոլորտի զարգացման համար պատասխանատու գերատեսչությունների ներկայացուցիչներին շարունակել քննարկումները օպերատիվ լուծումներ մշակել։ Քննարկումը այս շաբաթ շարունակվեց Էկոնոմիկայի նախարարությունում։ Տեղական հանքարդյունաբերության և մետալուրգիայի ոլորտների արտադրանքի մրցունակությունը բարձրացնելու նպատակով պետության կողմից աջակցությունը կարող է դրսևորվել ռոյալթիների հաշվարկման սկզբունքի տեսքով։ Քննարկման ժամանակ այս առաջարկն է դրվել սեղանին։ Ռոյալթին, այսպես ասած, բնօգտագործման վճարն է, որը մասնավորը տալիս է պետությանը։ Մասնավոր ընկերությունները արդյունահանելով պետական սեփականությունը և վաճառելով են իրենց հասույթի 4%-ը ռոյալթի տեսքով հանձնում են պետությանը։ Ոլորտի գործարարները կարևորում են նաև ավելացած արժեքի հարկի հետ վերադարձման ու լրացուցիչ ֆինանսական հնարավորությունների ներգրավման հարցերը։ Իսկ հիմա ոլորտին վերաբերող նոր նախաձեռնության մասին ենք խոսելու, որը կոռուպցիայի դեմ պայքարի տրամաբանության մեջ է։ Թե ինչի մասին է խոսքը կպարզենք հենց հիմա և այդ նպատակով տաղավար ենք հրավիրել կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ հյուրընկալվել եք։ Պարոն Հարությունյան, կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի առաջին նիստի ժամանակ վարչապետ Թովիկ Աբրամյանը հայտարարեց, որ Հայաստանի կառավարությունը պատրաստակամ է անդամակցել արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը, և դուք ստանձնել եք այդ գործընթացը համակարգողի դերը, ու կխնդրեի պարզաբանել, ինչ է այն իրենից ներկայացնում։ Ընդհանրապես արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը, որը աշխարհում շատ տարածված է EITI անվանումով, դա մի նախաձեռնություն է, որը թույլ է տալիս ավելի թափանցիկ դարձնել բնական ռեսուրսների օգտագործումից ստացվող եկամուտները։ Աննախադեպ հարթակ է, պետք է ասեմ, որը հնարավորություն են ձեռում թե երկխոսության, թե հաշվետվողականության, և այդ նախաձեռնության արդեն միացել են 49 երկիր։ Ամենահետաքրքիր, ամենադրականը, ամենակարևորը դա այն է, որ յուրաքանչյուր տարի երկիրը պատրաստում է զեկույց, որում մեկտեղում են բնական ռեսուրսների օգտագործումից ստացված բոլոր եկամուտները, նրանց ծախսման ուղղությունները, ընդ որում թե հարկի տեսքով, թե ռոյալթիների տեսքով, թե սոցիալական ուղղություններով, թե որևէ այլ ուղղություններով կատարված ծախսերը, եւ այդ ամենը մեկ ամբողջական հաշվետվության մեջ։ Դա հնարավորություն է ընձեռում նաեւ քաղաքացիական հասարակությանը ակտիվորեն հետևելու, թե ինչ է տեղի ունենում այն ռեսուրսների հետ, որոնք բոլորինն են, այս երկրի ժողովրդինն են։ Եվ այս հարթակը նաեւ հնարավորություն է ընձեռում անդրադարձ կատարել նաեւ օրենսդրությանը, որովհետև երբ խոսքը վերաբերում է եկամուտների ծախսմանը, բնականաբար մեծ ազդեցություն ունի օրենսդրությունը, ինչպիսին է այն, ժամանակակից է թե ոչ, թափանցիկ է թե ոչ, և շատ հաճախ հենց այս հարթակում են ձևավորվում օրենսդրական առաջարկությունները, որոնք հնարավորություն են ընձեռում ավելի ճկուն կառավարել ոլորտը։ Եվ այնուամենայնիվ, ինչու որոշվեց նախ անդամակցել այս նախաձեռնությանը, որն էր հիմնական նպատակը։ Խնդիրը ընդհանրապես նոր չէ, և պետք է ասեմ, որ քաղաքացիական հասարակությունը բազմիցս բարձրացրել է այս հարցը, և 2014-16 թվականի բաց կառավարման գործընկերության շրջանակներում Հայաստանը ստանձնեց այդ պարտավորությունը, որ մենք քայլեր կկատարենք անդամակցելու EITI-ին։ Որն է բուն նպատակը։ Կարելի ասել, որ բուն նպատակը հետևյալն է. Նախ եւ առաջ հանրային վերահսկողությունը։ Այս պահին չունենք հանրային վերահսկողություն։ Այս պահին եկամուտների նկատմամբ մենք չունենք հանրային վերահսկողություն։ Մենք ունենք վերահսկողություն ազգային ժողովի կողմից, երբ ներկայացում ենք պետական բյուջեի հաշվետվությունը, սակայն սա համարվում է ավելի համապարփակ հաշվետվություն։ Ինչպես նշեցի, այն ներառում է բազմաթիվ երանգներ, բազմաթիվ հարցեր, սկսած օրենսդրությունից, վերջացրած ծախսերը, այդ թվում նաև արդյունահանողների կողմից, ինչ ուղղությամբ են նրանք կատարում ծախսումներ, սոցիալական ոլորտում ինչ քայլեր են կատարում եւ այլն։ Եվ այսպես հաշվետվողականություն։ Հաշվետվողականություն դա նշանակում է վերահսկողություն, դա նշանակում է կոռուպցիայի նվազեցում այս ոլորտում, եւ ինչ ամենակարևորն է, երկխոսության հարթակ։ Բանն այն է, որ շատ հաճախ կառավարության քայլերը պետք է իսկապես պատշաճ ներկայացվեն։ Ներկայացվեն ամենայն մանրամասնությամբ, և հենց դա է հիմքը տալիս երկխոսության, որտեղ մենք հաճախ ենթադրում ենք, որ կառավարությունը և քաղաքացիական հասարակությունը հակամարտում են միմյանց հետ, չեն հակամարտում, պետք է երկխոսեն։ Եվ նման հաշվետվությունները, երբ մեկտեղ զտեղվում են իսկապես համապարփակ տեղեկատվություն, դա հնարավորություն է ընձեռում նաև խթանել
արտասահմանյան ուղղակի ներդրումները երկրի տնտեսության մեջ այս ոլորտում։ Հայդելբերգի ինստիտուտը շատ հետաքրքիր հետազոտություն էր արել, որ ցույց է տալիս, որ EIT-ին անդամակցելուց հետո հնայում այս ոլորտում ներդրումները աճում են մոտավորապես 2%-ով։ Այսինքն սա մեր առաջին սպասումն է, կարելի է այդպես ձևակերպել, առնվազն։ Մեր առաջին սպասումը ակտիվ քաղաքացիական հասարակության հետ աշխատանքն է։ Եվ հաջորդը արդեն ներդրումների մասով սպասումները։ Պարոն Հարությունյան, EIT-ի ունի նաև անդամակցության հատուկ ընթացակարգ։ Ինչ փուլեր պետք է անցնի Հայաստանը անդամակցելու համար և հիմա մենք ինչ փուլում ենք, եթե արդեն սկսել ենք։ Իրականում հիմնականը երկու փուլն է, դա առաջինը Թեկնածու երկիր և երկրորդը EIT-ին համապատասխանող երկիր։ Իսկ Թեկնածու դառնալու համար մենք պետք է անցնենք 4 փուլ։ Առաջինը դա հայտարարությունն է, որ երկիրը պատրաստվում է միանալ EIT-ին։ Եվ երկրորդը պատասխանատուի նշանակումը, որը համակարգելու է գործունեությունը։ Այս երկու փուլերը մենք արդեն անցել ենք։ Երրորդ կարևոր փուլը դա բազմաշահառու խմբի ձևավորումն է։ Ինչու եմ ես խոսում բազմաշահառու խմբի մասին, որովհետև ներկայացված են լինելու այս խմբում կառավարությունը, քաղաքացիական հասարակությունը և հենց բուն ոլորտում գործող արդյունահանողները։ Խմբի ձևավորումից հետո ստեղծվում է աշխատանքային ծրագիր, աշխատանքային ծրագիրը ներկայացվում է Հայտի հետ արդեն կազմակերպությանը և եթե ամեն ինչը պատշաճ է, ապա երկիրը ստանում է Թեկնածու երկրի կարգավիճակ։ Դրանից հետո երկիրը ունի 18 ամիս, որպեսզի ներկայացնի իր առաջին հաշվետվությունը և այդ հաշվետվությունը, եթե համապատասխանեց բոլոր պահանջներին կազմակերպության, երկիրը կհամարվի EIT-ին համապատասխանող երկիր։ Դրանից հետո մենք պարբերաբար պետք է ներկայացնենք զեկույցներ, ընդ որում ինչպես արդեն նշեցի, զեկույցները բուն կազմում են հենց այդ բազմաշահառու խմբի կողմից։ Փաստորեն մենք մոտեցել ենք բազմաշահառու խմբի ձևավորման փուլին։ Ինչպես պետք է ձևավորվի այդ խումբը։ Բազմաշահառու խումբը կազմված լինելու կառավարության, քաղաքացիական հասարակության և ոլորտում արդյունահանողների ներկայացուցիչներից։ Ընդ որում կարևորագույն սկզբունքային է, որ այս երեքից որևէ մեկ խումբ չի կարող լինել մեծամասնություն խորհրդում։ Խորհրդի ձևավորումը եւս շատ հետաքրքիր ժողովրդավարական մեխանիզմներով է լինելու։ Քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ հենց իրենք պետք է որոշեն, թե ովքեր են իրենց ներկայացնելու այս խորհրդում։ Հարաբերակցությունը ձայների հետևյալն է. կառավարությունը ներկայացված է լինելու 6 հոգով, քաղաքացիական հասարակությունը 4 հոգով, գիտությունը 1 հոգի և արդյունահանողները 4 հոգի։ Այսինքն ընդհանուր առմամբ խորհրդում լինելու են 15 հոգի, որից կառավարությունը ընդամենը ունենալու է 6 ձայն։ Որպեսզի իրազեկվածությունը բարձրացվի, կառավարությունը նախաձեռնել է մի կարևոր քայլ։ Մենք մարզերում անցկացնելու ենք հանդիպումներ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ եւ նաեւ Երևանում ենք անցկացնելու։ Պլանավորում ենք նաեւ հանդիպումներ անցկացնել արդյունահանողների հետ առանձին եւ գիտությունը ներկայացնողների հետ առանձին։ Եվ այս հանդիպումների բուն նպատակը դա նախ եւ առաջ իրազեկվածությունն է, որպեսզի մարդիկ լավ պատկերացնեն, թե ինչ է այս նախաձեռնությունը, ինչ է տալու Հայաստանի Հանրապետությանը, գնահատեն իրենց ուժերը, երբ կարողանան ընտրել իսկապես լավագույններին, որոնք ներկայացնելու են քաղաքացիական հասարակությունը եւ արդյունահանողներին այս խորհրդում։ Մենք շատ ինտենսիվ ենք պատրաստում իրականացնել այդ աշխատանքը եւ հույս ունենք, որ մինչեւ փետրվարի 10-ը խումբը կձևավորվի։ Աշխատանքների մեկնարկը արդեն տրված է եւ ես կոչ եմ անում երկու խմբերի ներկայացուցիչներին, քաղաքացիական հասարակության արդյունահանողներին, ինչպես նաեւ գիտնականներին ակտիվորեն մասնակցելու այդ աշխատանքներին, որովհետեւ իսկապես որակյալ կարող և ցանկություն ունեցող ուժերի արկայությունը այս խմբում մեր հաջողության գրավականն է։ Իսկ եթե ցանկացողներն այնուամենայնիվ ավելի շատ լինեն, ինչպես կարելի է ենթադրել, որովհետև այս ոլորտում թերևս ամենաշատ ՀԿ-ները կան։ ՀԿ-ները պետք է քննարկեն այնքան ժամանակ, քանի դեռ չեն կարողացել ձևավորել 4 հոգանոց խումբը։ Իրենք իրենց ներսում պետք է որոշեն, ովքեր են լինելու իրենց ներկայացուցիչները։ Եվ դրա համար նախատեսում ենք, որ քննարկումները կարող են երկար տևել, մինչև փետրվարի 10-ը, սակայն ի վերջո ՀԿ-ները պետք է հանգեն եզրակացության, որ 4 հոգին են իրենց ներկայացնելու։ Եվ այս ամենով հանդերձ, երբ որ կձևավորվի արդեն բազմաշահառու կոչված խումբը, երբ կարող ենք ակնկալել արդեն Հայաստանի անդամակցությունը EIT-ին։ Ընդհանուր առմամբ նախքան անդամակցությունը պետք է խոսենք Թեկնածության մասին, Թեկնածուի կարգավիճակ ստանալու, ես կարծում եմ Թեկնածուի կարգավիճակը մենք կարող ենք ստանալ արդեն 2016 թվականի ամենայն հավանականությամբ վերջում կամ 17-ի սկզբին։ Բանն այն է, որ խումբը պետք է որոշում կայացնի աշխատանքային ծրագրի վերաբերյալ, ներկայացնի այդ ծրագիրը եւ հայտը
ԵԱԻՏ-ի քարտուղարություն, որից հետո, եթե դրանք համապատասխանեն այն պահանջներին, որպես կանոն ներկայացում են նման ծրագրերին, ապա կհաստատվի մեր տեխնազուի կարգավիճակը։ Հաջորդ քայլը դա արդեն զեկույցն է։ Մենք 2.5 տարին մեկ պետք է ներկայացնենք նոր զեկույց քարտուղարությանը եւ առաջին զեկույցը ներկայացնելու համար մենք ունենք 18 ամիս ժամկետ։ 18 ամսվա ընթացքում զեկույցը պետք է իր մեջ պարփակի թե ամբողջ հաշվետվությունը եկամուտների հետ կապված, թե օրենսդրությունը, թե բացառությունները, թե հակասությունները, այսինքն ողջ սպեկտրը, եւ այդ զեկույցը, եթե իսկապես համապատասխանում է արդեն վերջնական ստանդարտներին, երկիրը կհամարվի լիիրավ անդամ այդ կազմակերպության։ Շատ ավինց մի հարց է տակտիր, մասնավոր կազմակերպությունները տեղյակ են արդեն այս նախաձեռնությունից։ Մասնավոր կազմակերպությունները տեղյակ են, հատկապես խոսքը վերաբերում է մետաղական հանքավայրերը շահագործող կազմակերպություններին, եւ մենք առաջին փուլում նախատեսում ենք հենց մետաղական հանքարդյունաբերության ոլորտում թափանցիկության բարձրացումը, հետագայում արդեն խումբը ինքը կորոշի ներգրավել արդյոք ոչ մետաղական հանքավայրերը թե ոչ, սա յուրաքանչյուր երկրի խմբի լիազորությունների շրջանակն է, սակայն մետաղական հանքավայրերը մենք չունենք գազ, մենք չունենք նավթի հանքավայրեր, եթե դրանք լինեին, ապա դրանք եւս ներգրաված կլինեին, մետաղական հանքավայրերը ամբողջովին ներգրաված են լինելու, եւ պետք ասեմ, որ բոլոր լուրջ մասնակիցները այդ շուկայում նրանք տեղյակ են, շահագրգիռ են եւ ողջունում են այս նախաձեռնությունը։ Այսքանը շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն հրավերի համար։ Հաղորդման այս հատվածում դիտեք ԵԱՏՄ շրջանակներում սահմանը հատելիս ավտոմեքենաների համար կատարվող վճարումների ու կարգերի մասին մեր պարզաբանող տեսանյութը։ ԵԱՏՄ անդամ պետություններից Հայաստանի Հանրապետությունն են մուծող տրանսպորտային միջոցներն այլևս չեն մաքսազարդվում եւ դրանց չի տրվում մաքսային հայտարարագիր։ Այսինքն այդ երկրներից ներմուծված մեքենաները վճարում են միայն ավելացված արժեքի հարկ։ Սակայն քաղաքացիներին տարօրինակ ու անհասկանալի է թվում, որ մաքսատանը ռուսական պետհամարանիշով մեքենայի վարորդներից պահանջում են 20,000 դրամ գումար։ Պարզաբանումն էլ հետեւյալն է. 20,000 դրամը վճարում եք 1 ամսվա համար եւ կշարունակեք վճարել այդ գումարը այնքան ժամանակ, քանի դեռ գտնվում եք Հայաստանում։ Ինչ վճարի մասին է խոսքը, այն դեպքում, երբ մենք համարվում ենք ԵԱՏՄ երկիր։ Պարզվում է, որ այդ գումարը նոր չէ սկսել կիրառվել, եւ այն հայտնի է որպես ավտոճանապարհային վճար։ Սա ամրագրված է օրենքով ու դա վերաբերվում է Հայաստանի տարած մուտք գործած բոլոր օտար համարանիշներով մեքենաներին։ Ճանապարհային վճարի մասով օրենքը պահանջում է, որ այլ պետություններում գրանցված տրանսպորտային միջոցները, երբ կներմուծվեն Հայաստանի Հանրապետություն, սահմանը հատելուց պետք է յուրաքանչյուր 15 օրվա համար թեթև մարդատար միջև 7 նստատեղ ունեցող տրանսպորտային միջոցների համար 10,000 դրամ գումար պետք է գանձվի պետական բյուջե։ Ստացվում է, որ 1 ամսվա համար մեր քաղաքացիները թեթև մարդատար 7 նստատեղանոց մեքենաների համար վճարում են 20,000 դրամ։ 2015 թվականից մինչ օրս ԵԱՏՄ երկրներից ներմուծվել է 4,200 մեքենա, որից 4,000-ը ֆիզիկական անձանց կողմից, իսկ երրորդ երկրներից ներմուծվել է 25,272 մեքենա։ Մաքսատուրքը վերացվելուց հետո այնուամենայնիվ ավելացել է ԵԱՏՄ անդամ երկրներից մեքենաների ներմուծումը, քանի որ այս պարագայում մեքենա ձեռք բերողը նախկինի համեմատ տնտեսում է մոտ 20-30% գումար։ Օրինակ, եթե նախկինում $4,000 արժողության մեքենայի համար Հայաստանի սահմանում մաքսաձեռնումը արժեր մոտ $400, այսօր արդեն վճարում է միայն ավելացված արժեքի հարկը։ Ինչ խոսա կարող է խթան հանդիսանալ, որպեսզի ԵԱՏՄ երկրներից մեքենաներն ավելի շատ ներմուծվեն։ Բացի դա, այդ երկրներում տրանսպորտային միջոցներն ավելի մատչելի են։ Արտահանման առումով թվերը նույնպես աճել են։ Հայաստանի Հանրապետությունում նախորդ տարիների համեմատ ամեն տարվա ընթացքում մենք Հայաստանի Հանրապետությունից, որը որ ամենամեծ խնդիրն է մեզ համար եղել, արտահանում ունեցել ենք 400-500 հատ ամբողջ տարվա ընթացքում, 10 ամիսների ընթացքում արդեն Ռուսաստանի Դաշնություն արտահանվել է 2,200 մեքենա։ Արտահանման համար ոչ մի ծախսեր, բացարձակապես ոչ մի ծախսեր չկան, միայն այստեղից տվյալ տրանսպորտային միջոցը հանվում է ճանապարհային ոստիկանությունից հաշվառումից եւ տեղափոխվում է տվյալ քաղաքը կամ երկիրը։ Ռուսաստանի Դաշնություն կլինի կամ Բելարուսիա կլինի, այո, միայն վճարվում է իրանց երկրում սահմանված ավելացված արժեքի հարկը։
մեկ բարելավում եւս, եթե նախկինում ավելացված արժեքի հարկը վճարվում էր սահմանը հատելուց հետո 10 օրյա ժամկետում, ապա այսօր մինչև 50 օրյա ժամկետում այն կարող են վճարել։ Մաքսայինում առանձնացնում են եւս մեկ որոշում վարորդների օգտին։ Եթե մեքենա ներմուծողը սահմանի վրա որևէ խնդիրներ է ունենում կապված փաստաթղթային ձևակերպումների կամ գումարի բացակայության հետ, ապա մաքսատունը մինչև 4 ամիս ժամանակով կարողանում է պատասխանատու պահպանության վերցնի մեքենան առանց տուգանքներ կիրառելու։ Այսպիսով ԵԱՏՄ շրջանակներում փոփոխությունները ներմուծման եւ արտահանման դեպքում նշանակում են մաքսատուրքերի իսպար վերացում, սակայն սահմանին կատարվող մյուս վճարումները մարդկանց թյուրիմացության մեջ են դնում շատ հաճախ իրազեկվածության բացակայության պատճառով։ Սա հրապարակում հեռուստացրագիրն էր, մեր հանդիպումները ամենուր փաթ են հանրայինի եթերում։ Հաջողություն եւ հաճելի հանգստյան օրեր։